միջև կապանի իր ստադիոնը պատրաստ կլինի հանդիպումներ անցկացնելուն։ Պատասխան է կրել, չնայած դրանցից մեկում առնվազն Արատ Արմենյան մեկնարկել է 3 խաղում տարած 2 հաղթանակով։ Հյուրանալի փոխանցում էր Էմանուելից։ Առաջինը գնդակին Գանձասարի ֆուտբոլիստն է, եւ սա 11 մետրանոց է։ Հատակում Գանձասարի համար արդեն 3-րդ փորձն էր այսպիսի փոխանցում անցկացնելու, ամեն անգամ դա Շահինյան, եւս մեկ անգամ Էմանուելի փայլուն փոխանցումը մրցաշրջանի գլխավոր բացահայտումներից մեկն է նա, եւ ահա կահունների խախտման դրվագը այս տեսախցիկ Շահինյան, եւ հետ է մղում Կուչերը, փրկում է իր թիմին, սխալն ուղում է տեղում դարպասապահը։ Ամեն ինչ նրա մոտ հեշտ չի ստացվում, բայց Տենտոնիի խաղին գոլորս լավ տեղակ ենք, իսկ Ալեքսիս Ռոդրիգեսին ավելի լավ ենք սկսում ճանաչել հետս հետը այս մեկ տարվա ընթացքում, եւ նա բացում է հանդիպան հաշիվ, ահա Արատ Արմենիայի արագ պատասխանը Գանձասարին։ Մեկ անգամ Դուարտը խաղում է Համբարձումյանի ուղղությամբ, եւ Արմեն Համբարձումյանն այս գոլային փոխանցման հեղինակը, շատ ճիշտ նկատեց թիմակցի տեղաշարժը եւ գոլային փոխանցում կատարեց։ Ընդ որում սա արդեն 4-րդ գոլային փոխանցումն է Արատ Արմենիայի ավակի ընթացիկ առաջնությունը, ինչ որ անհավանական մակարդակի է նա բարձրացել արդյունավետության տեսանկյունից։ Ես անկեղծ ասած կարծում եմ, որ այս 2024 թվականը լավագույնն է նրա կարիերայում։ Հունվարից սկսած արտակարգ ֆուտբոլ է ցուցադրում, ծաղկին ավելի հարմար լինի, զարմանալի է։ Եվ այսպես Տենտոնն է արվածում, եւ դարպասաձողն ու դարպասապահը Խորքից փոխանցում առաջ Օկանսի ուղությամբ, ահա եւ գնդակը հասնում է Օկանսին, հետ փոխանցում, եւ Ալեքսիսը դարպասաձողին է արվածում, իսկ Արթուր Նեյոցն Արմեն Համբարձումյանը ավելացնում է եւ հաշիվը դարձնում 2-0։ Սկսածն ընտրեմ Օկանսին, հասավ առաջին գնդակին, հետ փոխանցում կատարել Ալեքսիսը, շատ մոտ էր դուբլ ձևակերպելուն, իսկ Համբարձումյանը իր շանսը բացի թողնում, շատ ուժեղ հարված, այդ մեկին արդեն դարպասապահ չէր հասնի, չնայած նախորդին էլ չէր հասել, դարպասաձողն էր նրան փրկել։ 2-0 Արատ Արմենյան, երբ հարվածում է միանգամից վտանգ է ստեղծում, 3 հարված կարող ենք հիշել, 2-ը գոլով է ավարտվել, ոչ 4 արդեն հարված, մեկը փումով հիանալի է խաղում Արատ Արմենյան, Ալեքսիս դեպի հեռավոր անկյունը, եւ այս անգամ արդեն փրկում է Դոցենկոն։ Բարձրից փոխանցում առաջ հեռացված է գնդակը Գրիգորյանի կողմից, իսկ Մանին այստեղ է գնդակով, ընկնում է Տուգանային հրապարակում, ինչ կորոշի մրցավարը, եթե ֆիքսվելու են ոտքի գործողության վրա, այնտեղ միգուցե ոտքով խախտում էր կանոնները Կեյրուշով, այսօր որոշվեց ինչ պետք է անի մրցավարը, իսկ նա ցույց է տալիս 11 մետրանոց, երկրորդը արդեն այս խաղակեսում հավաքում հարցակողը, եւ դարպասաձողն է փրկում, օպոկում ակտիվ գործողությունների անցել երկրորդ կեսում, այս փոփոխությունից հետո, երբ փոխել է դիրքը, ծաղրից այդքան էլ ակտիվ չէր նա, որքան հզոր էր նրա արվածը, բայց լավ խաղաց Օկանսի ուղղությամբ, ինչպես անցկացրեց գնդակը մրցակցի ոտքերի արանքով Օկանսին, լավ հնարքեր, անդրադարձ 3-0 Էրիկ Օկանսի, հա Օկանսի գործողությունների վերջին հատվածը ինչով այդ ամենից շատ գեղեցիկ էր արել, ինչ որ առումով էլ բավականին բախտավոր է այս հարցակ, ահա նրա գործողությունը ֆենոմենալ կերպով ոտքերի արանքով անցկացրեց գնդակ, այստեղ էլ ձեռնային թողեց ճապոնացի պաշտպանին, եւ հետո էլ հենց ճապոնական անդրադարձ եղավ, այս հնարքը իսկապես մնալու է որպես Օկանսի լավագույն գործողություններից մեկը ընդհանրապես Արատ Արմենյան, որքան տարիներ էլ այստեղ անցկացրած ֆուտբոլիստներից մեկն է իր թիմի, եթե ոչ ամենաարագը, ուստի դրամաբանական է որ այդտեղ է պաշտպանը Էրիկ Օկանսի Տուգանային հրապարակում է, որքան հեշտ է անում ամեն ինչ Օկանսին, եւ վերջին պահին գնդակը գծից հեռացնում է ներխուժում վտանգավոր գոտի Արատ Արմենիայի ֆուտբոլիստները։ Սերոփյանն է արվածում, եւ դարպասաձողն է փրկում, կարող էր կրկնել իր հրաշք գոլը, որ խփել էր Փյունիկին, նորից Սերոփյան կաշտարատության վրա են խարկում նրանք, Տենտոն կենտրոն է ուղարկում, պատխարկում էր սա Տենտոն, արված փակում է պաշտպանը, մեկնարկում ակտիվ էր, բայց միայն այդքանը Քոչարյան, լավ անցավ մրցակցին, ահա եւ երկրորդին արվածում է Քոչարյանը, ֆանտաստիկ խաղ է ցածրում այսօր նա փոխարինման մտնելուց հետո, ընդհանրապես նրան Նոելը խաղում է ձախ, Քոչարյանը լավ գործեց, արվածում է եւ դարպասաձողն է փրկում, հաջորդ խաղում մեկնարկային կազմում լինի առնվազն, ինչպիսի արված էր, արվածում է անդրադարձ, եւ այս անգամ Դոցենկոն հեռացնում է շուտով
առաջատարները սկսելու են ուրվագծվել։ Քոչարյանի բարձրից փոխանցում եւ Բեգլարյանն է նորից փրկում նա պատկերը։ Քոչարյանի հերթական փայլուն փոխանցումը եւ Սամսոնի գլխով արվածը եւ